Պարոն Խուրշուդյան, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի որոշմամբ դուք դարձել եք Ֆրանսիայի ազգային արժանիքի շքանշանի ասպետ, ինչի առթիվ մեր խմբագրության անունից ձեզ շնորհավորում եմ, եւ կխնդրեի ձեր գործունեության մասին խոսեք, դուք արժանացել եք այս պարգևին որպես բանաստեղծ, հայկական մշակութային արժեքները պահպանող գործիչ, որքան ժամանակ է ինչ Ֆրանսիայում եք գտնվում, արդյոք ձեր գրքերը թարգմանվում են նաև ֆրանսերեն, եւ ձեր գրական ստեղծագործություններից կխնդրեմ խոսել եւ անդրադառնալ նաեւ դրանց ազդեցությանը հայ համայնքի վրա մասնավորապես։ Բարև ձեզ, շնորհակալ եմ։ Այնպիսի մի հարց տվեցիք, որ իր հետ ունի նաև բազմաթիվ շերտեր, սկսելու համար պետք է մի ամբողջ պատմություն ձեզ պատմեմ, քանի որ 2005 թվականին մշտական բնակությամբ ուրեմն հաստատվեցի Մարսելում, հաստատվելով այստեղ միացա Աբովյան վարժարանին, ուսուցչական նախկին խորհրդին, հոգաբարձուների եւ տարիներ անցնելով, այսպես ասած, քրտնաջան աշխատանքի արդյունքում հոգաբարձուների խորհրդի կողմից ընտրվեցի նախագահ։ Եվ նախագահ տրվելուց եւ առաջին մանդատը հաջողությամբ ավարտելուն պես եւ որպես բանաստեղծ, ինչպես ասացիք, եւ որպես թարգմանիչ, իմ հոգաբարձուները դիմեցին պետությանը, որպիսի քանի որ Ֆրանսիայի օրենքի համաձայն մեկ այլ կազմակերպություն կամ անձինք պետք է դիմեն եւ դա մի քանի տարիներ շարունակ գնում է քննություն, եթե չեմ սխալվում, իրենք դիմել էին արդեն իսկ ներկայիս նախագահի առաջին մանդատի ընթացքում եւ ստացվեց այնպես, որ անպատրաստից պատահականությունների բնույթով շաբաթ առավոտյան սուրճ էի ըմպում եւ Հայաստանից տեղեկացա շատ բարձրաստիճան մի պաշտոնյայից տեղեկացա, որ դարձել եմ պետական շքանշանագիր, իհարկե իմ որպեսզի ամբողջությամբ անկեղծ լինեմ, ես մտածեցի Հայաստանի Հանրապետության կողմից, շնորհակալությունս հայտնեցի, այո, եւ զավեշտալին այն էր, որ ես խնդրեցի, որ ինձ ուղարկի որևիցե մի պաշտոնական տեղեկագիր, որևիցե մի տեղեկություն եւ նա բարեխիղճ կերպով ինձ ուղարկեց Ֆրանսիայի ուրեմն պետական հրապարակումը, որտեղ արդեն նշված, այո։ Այո, եւ արդեն իսկ որ տեսա ժուրնալ օֆիսիել, այսինքն ֆրանսիական պաշտոնական տեղեկագիրը, հասկացա, որ խոսքը վերաբերվում էր Ֆրանսիայի մասին։ Ահա, սա ինչ վերաբերվում է շքանշանին, բնականաբար դեռ կրելու իրավունքը չունեմ, քանի որ պետք է արարողակարգ լինի եւ արարողակարգի ներողություն ընթացքում նոր հատուկ հրաման արձակելով շքանշանը կախի որևիցե մի համանման շքանշան կրող կամ պետական որևիցե մի պետության որևիցե մի ներկայացուցիչ, պետության ներկայացուցիչ, բայց որը ունի համանման շքանշան կամ ավելի բարձր, բայց դրանից բարձր շատ հազվադեպ։ Ըստ ձեզ, այսինքն կան տեղեկություններ, ովքեր են այդ շքանշանը կրողները նաև։ Իմ համար մեծ հաճույք կլիներ, որ որևիցե մի հայազգի մեկ կլիներ, բայց ցավոք սրտի չունենք հայազգի որևիցե մեկը որ ունենա, ամեն դեպքում ինձ հայտնի չէ, կարողական, բայց ինձ հայտնի չեն։ Եվ կա արդեն իսկ մի անձնավորություն, եկեք անակնկալը պահենք հաջորդ եթերի համար, որտեղ շատ բարձրաստիճան մեկն է հանձնառել, որպիսի հենց ինքը շատ ուրախանալով հանդերձ ցանկություն է հայտնել, որ հենց ինքը այդ շքանշանը, այսպես ասած, կախի։ Հայազգի։ Նաև հետաքրքիր էր։ Ձեր գրական աշխատանքներից կխնդրեմ խոսենք, ինչ հաջողություններ եք գրանցել, արդյոք ձեր գրքերը տպագրվում են Հայաստանում, Ֆրանսիայում։ Այո, կարևոր հարց էր, որ տվեցիք, չնայած թերևս խոսեցինք առաջին սյուժեի շուրջ եւ փոքրիկ ամենակարևորը մնաց։
ամենակարևորը դա գրական, ստեղծագործական, ուրեմն իմ այդ ամբողջ փաթեթն է, բանաստեղծական, որոնք այո հրատարակվել են Հայաստանի Հանրապետությունում, ինչպես աշխարհն իմ շուրթերին գիրքը, իր մեջ ներկայացնելով 6 լեզուներով իմ ստեղծագործությունները թարգմանված, կան նաև լռության ձայնը, Սահարայի մենավորը եւ Աստծո ոստան 3 մյուս գրքերը, որոնք նույնպես հրատարակվել են Հայաստանի Հանրապետությունում։ Բայց նաև հրատարակվել են կարևոր գրքեր, որոնք ըստիս մոտեցնում է հայ ժողովրդին ֆրանսիական կուլտուրային կարևոր հեղինակներին, ինչպիսիք են Բորիս Վյանը, որից թարգմանել եմ 2 սև ժանրի վեպ, մեկը անկյունակարը մի վեպի, որ իրենից ներկայացնում է ինքնությանդ հարիր ապրիր, միևնույն է ցանկացած իրավիճակում դա դուրս է գալու, ավելի լավ է հարիր ապրես քո ներքին ինքնությանը։ Երկրորդ տարբերակը դա այն վրեժի հարցներ, որ ես ուզում եի մեր ժողովրդի ոգում հանկարծ չմարի վախերի պատճառով ազգային ինքնասիրությունը, հպարտությունը, տոկունությունն ու քաջությունը։ Ահա այս 2 վեպերը վիանական դպրոցից թարգմանել եմ նաև այնպիսի ստեղծագործությունների, բանաստեղծությունների մի ժողովածու, որ ամեն բանաստեղծության համար ստիպված եմ եղել մի քանի տասնյակ էջեր ընթերցել, հասկանալու արդեն իսկ ֆրանսերեն բանաստեղծության տարբերակը, քանի որ բանաստեղծությունների ժողովածուն սյուրռեալիստական էր եւ դրանք Պոլ Էլյուարի ամենահայտնի ֆրանսիացի գրող, սյուրռեալիստ գրող Պոլ Էլյուարի ուրեմն ստեղծագործություններն էին։ Capital de la douleur, որը կոչվում է ցավի մայրաքաղաք։ Այո, այս 3 գրքերը լույս են տեսել Հայաստանի Հանրապետությունում, նաև հասանելի է մեր ընթերցողին, եւ վերջին Մարգարիտը, որ թարգմանեցի, դա տեսնելով Հայաստանում, ինչպես նաև Սփյուռքում հասարակության մեջ տեղի ունեցող աղճատումը, այդ անդունդը, որ խրվել է փոքրիկ քաղաքական կամ մշակութային խնդիրների պատճառով իմ հանրության մեջ, եւ ես փորձեցի տանել ինչպես Սփյուռքում, այնպես էլ Հայաստանում գիտակից հանրությանը, թերևս գիտակից հանրությանը դեպի խաղաղության, դեպի հանդուրժողականության, դեպի եղբայրասիրության, քանի որ դրա միջոցով չարիքներ դժվար թե ծնվեն, մինչդեռ դրա հակառակի դեպքում հաստատապես ծնվում են եւ շարունակաբար, ուստի թարգմանեցի կրկին դժվար մի գիրք, Վոլտերի հանդուրժողականության տրակտատը։ Այո, Վոլտեր ինձ թերևս հասած տեղեկության համաձայն վերջին 50-60 տարիների ընթացքում չի թարգմանվել հայերեն լեզվով, իսկ եթե կան, կարծում եմ կլինեն կանդիդները, որոնք եղել են Սովետական Միության վաղ շրջանում եւ ուզեցա, որպեսզի մեր հանրությունը լուսավորչական այդ դարաշրջանի կարկառուն փիլիսոփաներից մեկին մերօրյա երիտասարդը նաև ունենա իր ձեռքում, ընթերցի, զինվի հանդուրժողականությամբ եւ իր ընկերներին, իր դասարանին, իր ուսանողներին, իր հարևաններին, իր ներքին հանդուրժողականությամբ տանի դեպի սոցիալապես բարձր արժեհամակարգ ունեցող մեր պատմության, մեր առաքելության, այսպես ասած, արժեքներին համահավասար դաստիարակության եւ խորհուրդների իր շրջապատող աշխարհը։ Ահա այս ամեն ինչ կարող եմ ասել Վոլտերի եւ հանդուրժողականության տրակտատի մասին, իսկապես վաճառքի ապահովման համար չէ, որ ասում եմ, կան նաև գրադարաններ, որտեղ կան գրքերը, գերադասելի է բնականաբար, քանի որ ես ինքս էկոլոգիստ եմ հոգով, դեմ եմ ծառերի եւ առհասարակ թղթերի վատնմանը, մենք կարող ենք այդ ամենը ընթերցել նաև
գրադարաններում եւ ողջունում եմ գրադարանային աշխատանքն ու գրադարանային գործունեությունը եւ հասցու է գրադարաններում համենայն դեպս հանրայինում որպիսի մարդիկ ընթերցեն Ձեր գրական հորդորում եմ ընթերցել Ձեր գրական ստեղծագործությունները ինչ ճանաչելիություն ունեն Ֆրանսիայում, մեր հայրենակիցների մոտ մասնավորապես։ Գիտեք, մեր հայրենակիցները Ֆրանսիայում հանրությունը, որը ընթերցում է, հեռացել է հայերի մասին է խոսքը։ Եվ Ֆրանսիայում հայ գրականությունից, եւ Հայաստանում շատ քիչ են հայերեն ընթերցող մարդիկ, ինչպես Ֆրանսիայում, այնպես էլ Հայաստանում։ Խոսքս հայ ազգի մասին է։ Բայց ես հիմա փորձում եմ մի կոլոսալ աշխատանք իրականացնել եւ թարգմանում եմ մեկ առ մեկ իմ բոլոր ստեղծագործությունից մի հատված կա արդեն իսկ թարգմանված ֆրանսերեն լեզվով, բայց հիմա փորձում եմ թարգմանել կատարել մի մոնումենտալ աշխատանք այդ 4 գրքերը թարգմանել ֆրանսերեն լեզվով։ Փորձում եմ ամեն դեպքում դժվար, քրտնաջան, երկարաշունչ աշխատանք է, նույն լեզվամտածողությունները չեն, նույն հանգերը չեն, Այո։ բայց սերը մնում է սեր, ընկերություն, փիլիսոփայական հորդորներն ու ոգորումները մնում են նույնը եւ դրանց միջոցով փորձելու եմ իմ միտքը, իմ ստեղծագործությունը հասցնել նաեւ ֆրանսախոս մարդկանց։ Եթե ավելացնելու բան ունեք, Շնորհակալություն ձեզ ուշադրության կենտրոնում պահելու ստեղծագործական աշխարհը եւ Սփյուռքում մեր բնակվող հայրենակիցներին։